Շառնակում է առավոտ լուսոն, սիրելի հեռուստատողներ, այսօր պետք է կրթվել, աշխատել վաղվա համար, վաղվա սերնդի համար եւ այսօր հանուն վաղվա նախագիծ կա, որի մասին կխոսենք հենց հիմա, կրթական մշակութային նախագիծ է, որն իրականացվում է Արցախում, Սյունիքում եւ Վայոցձորի սահմանամերձ գյուղերի երեխաների եւ զինվորների շրջանում. Իսկ կզրուցենք մեր հյուրերի հետ, ովքեր տաղավարում են Անահիտ Ղուկասյան, դերասանուհի, բարի լույս, բարի լույս, և Կարեն Արղամանյան, այսօր հանուն վաղվա նախագծի հեղինակ, պրոդյուսեր և տնօրեն, բարի լույս, բարի լույս. Մենք գիտենք, որ նախագիծը 2022 թվականին չէ, դրվեց մեկնարկատրվեց, պետք է շատ փորձենք համառոտ ամփոփենք 2022 թվականը, ինչպես սկսվեց, ինչպես մեկնարկատրվեց, ինչ ընթացք ունեցավ, ինչ զարգացումը հաջողություններ, հետո արդեն գանք 23 թվականին. Քանի որ նախագիծը շատ մեծամասշտաբ էր, անկախ դրանից ինքը մեծ հաջողություն ունեցավ Արցախում, հաշվի առնելով, որ մենք նաև մնացինք բլոկադայի մեջ, դա հնարավորություն է շատ-շատ աշխատելու, մի քիչ աջակցանքա։ Հոկտեմբերի 21-ին են գնացել ու սկսել, Մարտակերտում մեկնարկեցինք, հետո որ մնացինք բլոկադայի մեջ, աշխարհագրությունը դայնեցինք եւ Նախիջևանի, Քաթերք, Կարմիր շուկա, Վանք գյուղերում եւս սկսեցինք աշխատանքներ տանել, որտեղ բլոկադայի հետ մեզ հետ էին դերասաններ իշխաններ, ու այդպես շատ ավելի արդյունավետ եղավ, որտեղ մենք դեմ առ դեմ էինք աշխատում՝ ի տարբերություն հետ օնլայն համակարգի, որը գիտեք շատ արդյունավետ չի, այնուհետև մենք հիմա այստեղ ենք եւ դա օնլայն շարունակում ենք, նաեւ Սյունիքի երեխաներին ենք հյուրընկալում եւ Վայոցձորը նշեմ, որ նախապես նախատեսված չի եղել Սյունիք Վայոցձոր, բայց քանի որ պահանջարկ կար այդ տարածքի երեխաներն են մասնակցելու եւ իրենք կապնվում ու խնդրում էին, մենք ընդհարաչեցինք, այո, շատ ուրեմն մեծ առաջընթաց ունի նախագիծը այսօր, որովհետեւ մենք ունենք կանոնավոր այցեր երեխաների շրջանում, որը հյուրընկալում ենք Երևանում, որի արդիվ նախագծի հյուրանոցային ոլորտի բոլոր գործընկերներին շնորհակալություն եմ հայտնում մեզ աջակցելու համար։ Մենք սկզբից մտածում էինք կլինի օնլայն եւ ընդամենը կգնանք, մենք կտանք այդ դասերը, բայց իրենց հյուրընկալելը նպատակային այնքանով, որ պատմամշակութային շատ վայրեր են այցելում, թանգարաններ ու այդպես, այո, այսօր մեր օրեր դեռ կգանք հիմնադրման նախագծի ստեղծման մասին, առավելման մասը խոսենք, որն է եղել նպատակը, առաքելությունը։ Նպատակը առաջինը, եւ նշեցիք, որ առաջին անգամ շատ մասշտաբային է կազմակերպել 100-ից ավելի մշակույթի տարբեր ներկայացուցիչներ, ովքեր են եղել, ինչ դասընթացներ, ինչ արդյունքներ ունենք։ Շատ լավ, եղել են Հանրապետության վաստակոր արտիստներ Արսեն Գրիգորյանը, Մրոն, Գագիկ Գինոսյանի Պարի խումբը, Կարին խումբը, Հայրի Նվագա խումբը, Նայերի Պարի խումբը, Արտաշատի թատրոնը, Գորեսի թատրոնը, անհատ ռեժիսորներ, նկարիչներ, դերասաններ, առաջնային նպատակը պահպանել հաղորդակցությունը, ոչ միայն Արցախի հետ, չնայած շատ կարևոր է, նաև Սյունիքի, Վայոցձորի հաղորդակցությունը պահպանել նաև կրթական առումով, հա, մշակութային, քանի որ մենք գիտենք սահմանամերձ վայրի բնակիչները շատ դեպքերում հնարավորություն չունեն ստանալու այդ կրթությունը, որպեսզի իրենք գան ընդունվեն ինստիտուտ։ Կրթություն ասելով, կուզենայի ուղղակի ավելի մանրամասը մի քիչ պատմենք ու ներկայացնենք, կրթություն ինչ ճանաչում է։ Մասնագիտական կրթություն։ Այսինքն վարպետաց դասեր են լինում։ Այո, վարպետաց դասեր, դե հիմա էլ օնլայն շարունակվում են։ Երկպար, կինո, թատրոն, այսինքն դերասանի մասնագիտություն, երկարվեստ եւ անգամ գիտնականներ են ներառել։ Այո, մենք օգնում ենք, որ ինչու՞ չէ նաեւ ֆիլմերում նկարվեն այդ կրթությունը, գոնե ինչ-որ չափով ստանան, հա, ծերուն ժամկետներում երեխաները, իրենք միջև 12-ից 25 տարեկաններն են։ Իսկ հետաքրքրությունը մեծ է։ Աղջիկների դեպքում կինո ոլորտի հետ կապված շատ, տղաները հիմնականում ուզում են ծրագրավորող դառնալ, դե քիչ են ընդգրկել ծրագրավորողներ, որպես բայց սա էլ է հնարավորություն մտածելու համար, որ գուցե նաև ծրագրի շրջանակներում ծրագրավորող ներառել ենք փոքր չափով, որովհետև եթե թույլ տաս, բոլորը ուզում են ծրագրավորող դառնալ, որովհետև ծրագրավորողը շատ աշխատավարձ է ստանում։ Դե բայց ժամանակավոր բնույթա, դուք ինչ կարծիք եք, ծրագրավորում այսօր մեզ այդքան պետքը։ Ջանիկ, ես դերասան մարդ եմ, ես ինչ գիտեմ ծրագրավորումը ում ապեց։ Հազիվ, ես ինչ շատ հարազատ մարդ եմ։ Դա շատ կարևոր է, բայց ես իմ մասնագիտությունը շատ եմ սիրում։ Բայց հոգևոր դաշտը ավելի կարևոր է, չէ՞։ Կարևորում եմ։ Հոգևոր դաշտն ավելի կարևոր է, չէ՞։ Այո։ Չէ՞ որ առաջի հերթին մենք երեխաների հետ երբ որ այդ վարպետաց դասերով նաև վստահ եմ դուք եք հանդես գալու, եթե ոչ։ Հա, հանդես եք գալիս կնանայք։ Ահա։ Հոգևոր դաշտով ենք մենք առաջի կոնտակտ ունենում։
Arăci capul e fanerie, trebuie să scrie. Deci e ceragravorul, iar că ceragravorul nu e deșert care vor, gata acum. Baiți la, duc handi pe lecarten, e fanerie, te der petche nor handi pe. Nor petche handi pe. Aha. Uha, online e snerant. Da, să vă Voroș, da, serem, te vei, șate te. În arabă, carge amanacum, care vor, asta, ner, pohanțel, e rehanere. Care e, băieți, da, e ca în arciun aveți, im carticov. Im carticov și puma, e vor. Ere se resies, linum, e rehaiet, e geamna ca velicista. Vor vedea, aci ca aci chinatez, nu. U mi te zic coz gata, coțun nere neranes caroganum ha hortel, e tist viciaca. Cum ce gîtem? Iskirpa linelu voci online handi puma. Linelu a ierivi va ce mi se urte iercorit, iercorit. Vor te galinelu va ierev. Ովքեր ընտրել են գիտնական մասնագիտությունը, ասում են գիտնական դաշնան, մենք կգնանք Վիկտոր Համբարձումյանի թանգարան, հենց գիշերը ժամը 12-ին։ Բայց կարծում բոլորին հետաքրքիր կլինի։ Հա, դուք ճիշտ եք, բայց քանի որ անձնավորված իրենք են նշել, որ ուզում ենք, ուզում եմ ասեմ, իրենց համար եմ հատուկ այդ գիտնականի այդ հանդիպումը նշանակել եւ այցելությունը Վիկտոր Համբարձումյանի թանգարան, սա խոսում է նրա մասին, որ մեր նախագծում չափազանց կարևոր է յուրաքանչյուր երեխայի ցանկությունը։ Մի հոգի ուզում է դառնալ նկարիչ։ Ընդրանով պայմանավորված ենք վաղը, 5 նկարիչ ենք հյուրընկալելու, հատուկ այդ մի աղջիկա համար։ Հետո հանդիպում կլինի նաև Հանրապետության վաստակար արտիստ Արուս Գուլանյանի հետ, Այդա Սարգսյանի հետ եւ ուրիշների։ Շատ լավ, իսկ ինչպես եք ընտրում մասնակիցներին, որովհետեւ վստահաբար կարծում եմ շատերը կցանկանային գալ եւ մասնակցել ու նման հնարավորություն ունենալ ոչ միայն Երևանում 3 օր շարունակ հաճախել տարբեր թանգարաններ, այլ նաեւ վալպետաց դասեր ստանալ առաջատար մասնակիցների կողմից։ Երեխաները ելի ծնողներն են ցանկում, հա հավատացեք չափազանց շատ են, որ ուզում են գան մասնակցեն։ Ընդրկությունը դե նշեցի, որ մենք աշխատում ենք այն երեխաների հետ, որ ուզում են իրենք քիչ թե շատ որոշել են ինչ մասնագիտություն են ուզում դառնան, դա կարևոր է, որ առանջվի մշակույթին։ Եթե չեմ ուզում որևէ մեկը նեղանա երեխաներից, բայց եթե ինքը ուզում է դառնալ չասենք անդադ, բայց ծրագրավորող, հա, քիչ կարող ենք մենք իրեն օգնել, մենք իշտեղը ուզում ենք ընտրել նկարչուհու կամ մեկին, ով ուզում է դառնա քանդակագործ, որտեղ այդպես մեր աշխատանք ավելի ճիշտ կլինի։ Այդ տրամաբանությամբ ենք ընտրում։ Հիմնականը մշակույթի ճյուղը դրած երեխաներին ենք հյուրընկալում, բայց դե քանի որ շատ են ընտրում, հիմա մարդկա ուզում է բժիշկ դառնա, ստիպված բժիշկներ ելնի։ Դեկինան, այդ դուք ասեք, ինչու է պետք ու ինչու է կարևոր մշակույթն ընտրել։ Գիտեք, իմ կարծիքով կրթված մարդը շատ բազմակողմանի է մտածում, եւ ճիշտ է մտածում։ Այսօրվա օրը մեզ շատ կարեւոր է, որ այդ երեխաները սկսեն մտածել ընդհանրապես եւ հատկապես ինչ որ ուղղություն ունենան մտածողության, որովհետեւ վաղվա օրը համենայն դեպս ինձ համար դեռ հայտնի չի, բայց այդ երեխաներն են վաղվա օրը մեր անելու, սարքելու։ Դրա համար նրանց համար շատ կարևոր է դա։ Պետք է բազմակողմանի կրթված լինեն։ Շատ կարևոր է դա։ Իսկ մշակույթը հատկապես իմ կարծիքով թատրոնը, կինոն մեծ հնարավորություն են տալիս մտածողության առումով եւ նաեւ տեսադաշտն են մեծացնում։
Na կարողանում են արդեն բազմաթիվ բաների մասին պատկերացում ունենալ եւ մտածել։ Եվ հետագայում գուցե ընտրել հենց այդ մասնագիտությունն ու դառնալ լավ մասնագետ։ Այո, ես շատ եմ սիրում մասնագիտությունը։ Երեխա ժամանակից եմ վստահ եղել, որ դառնալու եմ դերասանուհի եւ երջանիկ եմ, որ այսօր կայացել եմ։ Մենք էլ ենք սիրում ձեր մասնագիտությունը։ Եվ երջանիկ ենք, որ կաք։ Շնորհակալ ենք, որ օրը սկսեցիք մեզ հետ, մենք էլ մեր եթերից ենք հնչեցնում բացառապես որ եկել երաժշտություն եւ այս պահին խոսքս իրով փոխանցում մեր երաժշտությունը։ Ձեզ լավ ենք մաղթում, այո, իսկ հիմա լսենք լավ երաժշտություն։